Այսօր մեր տաղավարում է ազգային ժողովրդավարական Բևեռ կուսակցության խորհրդի անդամ Արա Պապյանը։ Բարև ձեզ, պարոն Պապյան, եւ շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Պարոն Պապյան, խոսենք այս նախընտրական զարգացումներից, որ ըստ ոմանց արդեն պարզապես դուրս են եկել դասական իմաստով, գաղափարական իմաստով, նախընտրական այսպես տրամաբանությունից եւ ավելի շատ ընդունում են այսպես անձնավորված բնույթ եւ մի տեսակ ստեղծում են գաղճ եւ ոչ հարիր մթնոլորտ հասարակության համար, հասարակության կողմնորոշման համար եւ հասարակությունը այս ամենի մեջ արդեն կարող է չտեսնել նաեւ գաղափարական պայքարի անգամ նշույլներ։ Ըստ ձեզ, որպես երկարամյա քաղաքական փորձ ունեցող մարդու, ինչ պիտի արվի այսօր, որ քաղաքական պայքարը լինի քաղաքական պայքար, մնա այսպես ասած նորմալ քաղաքական գաղափարախոսական մրցակցության շրջանակում, այլ ոչ թե ընդունի զուտ անձնավորված բնույթ։ Ցանկացած հասարակություն ընդօրինակում է իր վերնախավի վարքը, այսինքն այն բառամթերքը, որը գործածվում է, այն այսպես կոչված բանավեճը, որը տեղի ունենում վերևների միջև, բնականաբար շատ ավելի բազմապատկված սևով, լինի վատ կամ լավ առումով, կրկնում է հասարակությունը։ Հիմա այդ բառ ընտրախավը կոչվում, էլիտա կոչեցյալը մենք այդպես ենք թարգմանում, բայց ցավոք սրտի այդքան էլ ընտրիր խավ չի, պարզապես դա վերնախավը ըստ էության, կամ պաշտոն ունեցողների, կամ փող ունեցի վերնախավը։ Ինչ պիտի հիմա արվի, պիտի փորձ արվի, մենք գոնե ազգային ժողովրդավարական բևերը փորձում է գաղափարների առաջադրումով պայքարել, մենք օրինակի համար ասում ենք, մենք օրինակի համար ունենք առաջին հանրապետության իրավահաջորդության սկզբունքը ներառած մեր նախընտրական ծրագրի մեջ, փորձում ենք բացատրել ինչու է այդպես, ինչա տալու, ինչ օգուտներ կան, կամ բացատրում ենք այլ մրցակի կուսակցությունների իրենց պայքարի մեջ ընդգրկված սկզբունքների սխալականությունը, որտեվ դա է, եւ սխալականություն չպետք է ասես, դա սխալ է, որովհետեւ չգիտեմ, դու ես ինչ որ հայոյանքներ կաս, ընտանիքի անդամներին, թեկուզ եւ զավակներին վիրավորես կամ հիշես ինչ որ անցյալի դեպքեր, այլ պիտի հստակ բացատրվի, թե սխալն ինչում է, որտեվ ի վերջո ինչա ընտրությունը դա գաղափարների մրցակցություն է, ոչ այդքան խոստումների, հիմա մեզ մոտ այդ խոստումների է դա ռովին շատ խոստանա, չէ, պիտի լինի գաղափարների մրցակցություն, հիմնավորմամբ թե այդ գաղափարը, այդ ուղղությունը ինչ կտա հասարակությանը եւ երկրին, որպիսի ընտրությունը կատարվի դրանց միջև։ Այսօր այդպես չէ, այսօր այո, տեղի ունենում թիրախավորում եւ զարմանալ են, գիտեք ինչ, օրինակ իշխանությունը ընդդիմության մի մեծ թևի, ասենք նախկիններին մեղադրում է, որ հանցագործեն եւ այլն եւ այլն։ Այո, ես էլ եմ կարծում, որ շատերը հանցագործեն, բայց իշխանությունը հոնդիմություն չի, իշխանությունը նրա համար էր իշխանություն, որ այսքան երկար տարիներ, արդեն 7-8 տարի իշխանության են, եթե հանցագործեն, ուրեմն պիտի օրինապես օրենքին համապատասխան ձևով պատասխանատվություն կրեն։ Եթե դու չես կարողացել դատարանով ապացուցել նրանց մեղավոր լինել, ուրեմն պետք չի հայտարարություններ անել, որտեվ դա մերկապարանոց ալնում եւ կարծեք թե անհիմն է դառնում։ Խոսքը վերաբերում է ավելի շատ նախկին, չէ, իշխանություն։ Այո, նախկին իշխանություններին, որտեվ նրանց դեմ նորից եմ կրկնում, մենք բոլորս 18-ին 2018-ին ակնկալում էինք եւ խոստումներն էլ հիշում եք, որ Նիկոլ Փաշինյանն ասում էր ոչ մի ձուկ, ոչ մի մուկ չի պլստա եւ այլն եւ այլն։ Հետո ասես դե վենդետա չի լինի, հետո տարբեր բաներ, բայց հիմա էլ նույն բանն ասում, որ տվեք ինչ չգիտեմ լիազորություններ, ես կպատժեմ, բայց ես լավ հիշում եմ, որ 2021-ին այդ մուրճի ելույթը եւ ասում էր տվեք երկաթյա մանդատ, մենք բոլորին կպատժենք, այս կանենք, չեղավ, չենք տեսնում։ Դա գիտեք ինչ է, ավելի մի տեսակ գայթակղություն է հասարակության այն մասի համար, որը մի տեսակ վրեժով է լցված, բայց վրեժը ճիշտ խորհրդատու չի ընտրապայքարի մեջ։ Ընտրապայքարը պիտի կարծում եմ երկու հիմնական թիրախ ունենա։ Առաջինը դա արկա խնդիրների բացահայտումը եւ դրանց լուծման ճանապարհը։ Ամենակարևորը դա է։ Օրինակ մենք հիմա ունենք անվտանգության խնդիրներ։ Հիմա այս անվտանգության խնդիրները ո՞նց պիտի լուծվի։ Ենթադրենք մենք
ազգանժողովրդական բևեռը գտնում է, որ մենք, ասենք, Միացյալ Նահանգների հետ պիտի սերտ համագործակցություն ծավալենք, ՆԱՏՕ-ի ոչ անդամ հիմնական դաշնակցի կարգավիճակ ստանանք, որը հնարավորություն կտա զենք, զինամթերքի արտոնյալ ձեռքբերման, համագործակցություն եւ այլն։ Դա մեր տեսլականն է։ Հիմա մարդիկ կարող ասեն, դա կարող ենք, չեք կարող, այդ արդեն ուրիշ հարց է։ Կգանք իշխանության ցույց կտանք, որ կարող ենք, տետավության բաներ արել ենք, այսինքն դա գոնե այդպես է։ Այսինքն գոնե դու տեսականորեն պիտի հիմնավորես։ Ես լսում եմ որոշ քաղաքական ուժերի, որոնք շատ ավելի կենացային ելույթներ են ունենում։ Օրինակի համար ասում են Հայաստանը պիտի զարգացնի սերտ հարաբերություններ եւ Ռուսաստանի հետ, եւ Ամերիկայի հետ, եւ Չինաստանի, եւ Իրանի եւ այլն։ Եղբայր դա ցանկություն է։ Կոմպլեմենտար։ Հա, բայց այդ կոմպլիմենտարը այսօր չի աշխատի, որտեվ կոմպլիմենտարը 2000-ականների սկզբին մենք արել ենք, աշխատել ենք, ես էլ մաս եմ կազմել դրան, որովհետև այն ժամանակ չկար այս սրված դիմակայությունը Ռուսաստանի եւ Արևմուտքի միջև, կար որոշակի համագործակցություն անգամ այդ ժամանակ։ Հիմա մենք տեսնում ենք, որ լարված է դիմակայությունը, ինչ որ տեղել, ես կասեի պրոքսի պատերազմ է, այսինքն Ուկրաինայում այդ պատերազմը գնում է վերջ Արևմուտքի եւ Ռուսաստանի միջև։ Հա, ու երբ որ այդ հակասությունը կա, դու չես կարող, ոնց որ ասած, երկուսի հետ էլ լավ լինես, դու պիտի ընտրես եւ դու պիտի ընտրես եւ քո վարկով ցույց տաս եւ դրա համար էլ օրինակ Ռուսաստանը նույն Նիկոլ Փաշինյանը երբ որ ինքը խոսում է ասենք Եվրոմիության մասին, Ռուսաստանից հստակ ասվում է որոշի կամ Եվրասիական տնտեսական միություն կամ Եվրոմիություն։ Լավ տեղի եկան կներեք։ Այո։ Հազար ներողություն, խոսք է գնում, որ հենց նույն իշխանություններն էլ, բայց դրանով հանդերձ ասում են, որ մենք բալանսավորված կամ կոմպլեմենտարին հիմա փոխարինել են բալանսավորված, չէ՞ արտահայտությունը, հա։ Բալանսավորված։ Նույնը ասում են այսպես կոչված ըստ իշխանությունների կամ ըստ արևմտական շրջանակների որոշակի ռուսամետ ուժեր, չէ՞։ Հիմա, բայց նրանք ասում են արևմտամետներն էլ նրանց մեղադրում են, որ այ դուք ռուսամետներ ոչ թե արևմտ բանը Ռուսաստանից հեռացնում եք մեր երկիրը, մեզ դնում եք լուրջ անվտանգային խնդիրների առջև, պիտի իրականում քաղաքականությունը բերեք բալանսի։ Գուցե մենք ձեզ հետ այս զրույցի ընթացքում նաև պարզենք, թե ինչպիսի իրական, իրատեսական դոկտրին, պիտի այ դուք ասեցիք, համագործակցությունը ձեր կուսակցության այսպես տեսլականն է, տեսնում եք, որ կարող եք այդ տեսլականով նաև մրցակցել այն ուժերի հետ, որ չեն տեսնում Հայաստանի ապագան այդ ծիրում։ Նախ հիմա եկեք հասկանանք ինչ ունենք մենք, այսինքն բալանսավորված է, թե ինչ է, ես կարծում եմ, որ ոչ, Հայաստանը իրականացնում է, ինչպես նախկինները, պրոռուսական քաղաքականություն, որովհետև այն վիճակը, ինչ որ կար, ասենք, Քոչարյանի ժամանակ, Սերժ Սարգսյանի ժամանակ, հիմա էլ կա Նիկոլ Փաշինյանի ժամանակ, ոչինչ չի փոխվել։ Ես ասում եմ գնում են դեպի Թուրքիա, տանում են դեպի Հիմա մի րոպե, ոչինչ չի փոխվել։ Այսինքն մենք շարունակում ենք մնալ ՀԱՊԿ-ի անդամ, ԵԱՏՄ-ի անդամ ենք, ԱՊՀ անդամ ենք, ռուսական բազան էստեղ է, Ռուսաստանը վերահսկում է տնտեսության բոլոր ճյուղերը եւ այլն եւ այլն։ Հետևաբար ասել, որ մենք Ռուսաստանից հեռանում ենք, այդ նման բան չկա, ընդհակառակը կախվածությունը Հայաստանի Ռուսաստանից ավելի շատացել է տնտեսական առումով, մոտ 3 անգամ շատացել է մեր արտահանումը Ռուսաստան եւ միայն քանակով չէ, այլ տոկոսային առումով էլ, այսինքն կախվածությունը շատացել է։ Այն ինչ որ մենք ասում ենք դիվերսիֆիկացիա շուկաների եւ առևտրային գործընկերների դա տեղի չի ունեցել։ Եվ մենք տեսնում ենք, մենք մոնոպոլ կախվածության մեջ ենք, ասենք գազի առումով, արտահանման առումով եւ այլն։ Հիմա իշխանությունն ասում է, ես գնում եմ արևմուտք, բայց արևմուտք գնալու համար, օրինակ դու Եվրոմիություն, դու առնվազն պիտի պաշտոնապես հայցադիմում ներկայացնես, դա էլ արած չի։ Այո, կա մի քանի Նիկոլ Փաշինյանի հարցազրույցներ, ասենք տարբեր արևմտյան մամուլի միջոցների, Լա Ռեպուբլիկաներ եւ այլն, որտեղ ինքը խոսած ինչ որ նման բաներ եւ հիմա էլ է ասում, այն ժամանակ, երբ որ մենք պատրաստ կլինենք եւ այլն, չկա այսինքն այդ շարժումը։ Հիմա մյուս կողմից հետեւյալն է, իսկ արդյոք այդ արևմուտքի ընկալումը, որ կա իշխող, այսինքն ԿՊ-ի քաղաքացիական պայմանագրը, դա արևմուտքն է, թե Թուրքիան է։ Ակնհայտ է, որ դա Թուրքիան է։ Այսօր տեղի ունենում ռուսական ազդեցության փոխարինումը թուրքական ազդեցությամբ, բայց անունը դնում են, չգիտեմ ինչի, որ մենք գնում ենք դեպի արևմուտք։ Եթե իրենք
ֆիզիկական արևմուտքը նկատի ունեն, այո, այդպես է, բայց արևմուտքը դա ավելի աշխարհաքաղաքական ըմբռնում է եւ ոչ թե ֆիզիկական ըմբռնում։ Ինքը Թուրքիան արևմուտք չի իր բնույթով եւ պատահական չի, որ 1963-ից ի վեր Թուրքիան կանգնած այն ժամանակ անգամ Եվրոմիություն չէր, պղնձի եւ պողպատի համագործակցության պայմանագիր էր, դրա շեմինա կանգնած 1986-ից տեխնացու է եւ առ այսօր Եվրոմիություն չեն ընդունում։ Ինչու՞։ Որտեվ թեև մաքսային միության եվրոպական անդամ է, որտեվ Եվրոմիությունը դա ոչ միայն տնտեսական կառույց, այլ նաև արժեքային համակարգ է։ Այսինքն Թուրքիային տնտեսական մասով ներառել են, բայց արժեքային մասով Թուրքիան բռնատիրություն է, Էրդողանն էլ բռնապետ է եւ այլն։ Հիմա որ երբ որ խոսում են, որ գնում ենք արևմուտք, ես ավելի իրատեսական կհամարեի, որ գնում ենք, եթե մեզ մոտ այդ չափորոշիչներ, այսպես ասած կոպենհագենյան չափորոշիչներ կան, մարդու իրավունքների արդարադատություն, խոսքի ազատություն եւ այլն, եւ նաեւ տնտեսական, ավելի մոտ լինենք, առանց հայտարարությունների, առանց հարցազրույցներ տալու, առանց ճառերի, առանց աղմուկի, պետք է գնալ։ Ես ժամանակին 90-ականներին աշխատել եմ Հայաստանի Հանրապետության դեսպանատանը Բուխարեստում 95-ից 97 թվականներ, դա այն տարիներն էր, որ ամբողջ Բալկանները ներառյալ Ռումինիան ձգտում էին ՆԱՏՕ եւ Եվրոմիություն մտնելու։ Եվ ես տեսել եմ ներսից, թե դա ինչ մանրակրկիտ, խորը, տանջալից, դժվար, ցավագին աշխատանք է արվում։ Օրենքների փոփոխության, հասարակության մտածողության փոփոխության։ Մեզ մոտ ես դա չեմ տեսնում։ Բնավ ավելին ասեմ, մեզ մոտ ավելի վատ է։ Բոլոր ցուցանիշները հիմա ցույց են տալիս, որ խոսքի ազատությունը ավելի սահմանափակվում է Հայաստանում, այսինքն այս տարի ավելի վատ է, քան նախորդ տարի էր։ Նախորդ տարի ավելի վատ էր, քան այլ նախորդ տարի։ Այսօրվա օրինակը բերեմ, այսինքն բառացիորեն։ Մեր խումբը գնում է օրենքով նախատեսված իրազեկման քարոզչություն անելու Սյունիքին, կանգնացնում են մեքենան եւ ասում են, որ դուք չեք կարող գնալ, որտեղ մեքենայի վրա բարձրախոսներ կա դրած։ Հիմա հարց է առաջանում. Նիկոլ Փաշինյանը այս քանի օր ամբողջ հանրապետությունով նույն բարձրախոսները դրած պիկապով երթևեկում ամբողջ հանրապետությունում, իրան չեն կանգնեցնում։ Մեզ կանգնեցնում են եւ մեքենան, այսպես ասած, բերման են ենթարկում, մեզ զրկում են այդ հնարավորությունից։ Իհարկե մի քանի օր հետո դա կտան, որտեղ օրենքի խախտում է, մենք արդեն բողոքել ենք նաեւ եվրոպական կառույցներին։ Որևէ հիմնավորում պատճառաբանություն։ Դա է, հիմնավորումն ասում են, որ այդ պիկապի վրա կա բարձրախոսներ դրած, որի համար դուք պիտի ինչ-որ լիցենզիա ունենաք։ Բայց ինչ լիցենզիայի մասին է խոսքը գնում, երբ որ կրկնում եմ, որ դա նոր չի, նախ Երևանում այդ նույն մեքենան ամիսներ շարունակ մենք դրանով հանրահավաքներ ենք արել, օրեր շարունակ ասած առաջ Երևանում ենք արել եւ այլն։ Մյուս կողմից, եթե անգամ ինչ-որ մի տեխնիկական խնդիր կա, ասենք ենթադրենք, ասենք բարձրախոսները, ուրեմն էլի մեքենան բերման չի ենթարկվի։ Ասում եք բարձրախոսները հարեք դրեք ներսը, կգնաք, կհանեք, կդնեք դուրսը։ Բայց չէ, խնդիրը խոչընդոտելն է։ Ես եւ այսքան խոչընդոտեցին, այսինքն այսօրվա ամբողջ օրը մենք չենք կարողացել իրազեկման երթ անել, հայտնի չէ, մյուս օրեր ինչ կլինի։ Այս սա է, որ մենք, ասած ասես ինչի՞ օրինակը բերեցի, ուզում եք Եվրոպա գնալ, ուզում ենք բոլորս էլ, բայց ուրեմն նախ պատրաստ եղեք դառնալու գործողություններով, մտածողությամբ, վարքով եվրոպական չափորոշիչներին համապատասխան, հետո նոր մնացածը կստացվի։ Իսկան ձեր խոսքից հասկացա, որ դուք գտնում եք, որ ինչ որ միտեղ ձեր կարծես թե տեսակետը խորքային իմաստով համընկնում է այսպես կոչված եմ ասում, որովհետև այդ պիտակավորումները ես չեմ սիրում շատ էլի ռուսամետ, արևմտամետ, ռուսամետ ընդդիմադիրներին, որոնք ասում են, որ Հայաստանը հստակ կուրս է վերցրել, այսինքն այս արդեն ցավոք սրտի վատ իմաստով բառով ասեմ, կզել է Թուրքիայի եւ Ադրբեջանի տակ, այդ մտայնության մեջ։ Գտնում եք, որ սա ոչ թե ընթացք է դեպի Եվրոմիություն, դեպի հավաքական, այսպես ասեմ, արևմուտք, այլ ավելի շատ թուրքա-ադրբեջանական նարատիվների սպասարկում, այդպես ճիշտ հասկացած ես։ Տեսեք, ձյունը ճերմակ է բոլորի համար, ածուխն էլ սև է բոլորի համար, եւ դա կապ չունի աշխարհաքաղաքական կողմնորոշումներից։ Մենք հստակ պրոարևմտյան կողմնորոշումն ենք, ավելին, մենք պրոամերիկյան, անգամ Եվրոպա չէ։ Մենք միակ կուսակցությունն ենք եղել, որ եւ
2021-ին եւ 2026-ին հստակ հանդես ենք եկել եւ գալիս ենք Միացյալ Նահանգների Դաշնակցության հարաբերության օգտին։ Մենք միակ կուսակցություն ենք եղել, որ բազմամարդ ցույցեր արել եւ Ռուսաստանի դեսպանատան դիմաց, եւ Ռուսաստանի ռազմաբազայի դիմաց եւ այլն։ Բայց դա չի նշանակում, որ մեր տեսակետները, այն որ Նիկոլ Փաշինյանը գնում է Թուրքիա, կարող են չհամընկնել, կարող են եւ համընկնել բնականաբար։ Այսինքն որևէ մեկը կույր չի, բոլորս ենք, չէ՞, դա տեսնում։ Այսինքն երբ որ մենք տեսնում ենք, որ ամեն ինչ արվում է հարմարվելու համար Թուրքիայի եւ Ադրբեջանի պահանջներին, սկսած օրենսդրության սահմանադրության փոփոխությունից, հարկային դաշտի փոփոխությունից, այդ բոլոր տեսակի համաձայնությունները տեսեք, մենք հասել ենք մի բանի, որ մեզ դրսից թելադրում են, ասենք նույն Ադրբեջանը, եւ ասում է, որ այ մինչեւ չփոխվեց վերջերս էլ Ադրբեջանի դեսպանը Անկարայում հայտարարեց, այ մինչեւ Հայաստանը չփոխի իր սահմանադրությունը, երբ որ կփոխի դրանից հետո նոր Թուրքիայի սահմանը կբացվի։ Ասենք երրորդ երկրի դեսպանը իրան իրավունք է վերապահում մեր երկկողմ հարաբերությունները վերահսկելու, ըստ էության պայմաններ դնելու, եւ այդ բանը շատ բաներից է կախված։ Եվ մյուս կողմից, ներեք սա էլ ասեմ, երբ որ մենք տեսնում ենք, որ Ադրբեջանում ինչպիսի հռետորաբանություն կա, ինչպիսի պահանջներ, այո, 100,000-ավոր ադրբեջանցիների ճակերտավոր Հայաստան վերադարձի մասին, թող հեքիաթներ չպատմեն, որ չկա, կա նման պահանջ։ Եվ այդ պահանջը ամրագրված է միջազգային փաստաթղթերում, այդ թվում Ստամբուլի անցյալ տարվա հունիս 22-ի իսլամական երկրների համագործակցության կազմակերպության համաժողովի կամ VH ժողովի եզրափակիչ փաստաթղթի մեջ։ Այսինքն իրական այդ խնդիրի վտանգը տեսնում եք։ Չնայած իշխանությունները այսօր չեն անդրադառնում դրան, չեն անդրադառնում, ասում են անգամ չկա այդպիսի բան։ Չեն անդրադառնում, որովհետև դա հասկանում են, որովհետև ժողովուրդը հասկանա թե ինչ կործանարար է դա, իրանց քվե չեն տա։ Հիմա իրանք ուզում են խափեն ժողովրդին, ինչպես շատ հարցերում խափել են, քվեները վերցնեն, հետո կասեն դա գիտեք իրավիճակ է փոխվել։ Ես վստահ եմ հաջորդ քայլը լինելու է մինչև այդ 300,000-ի 300,000 հնչեցրել է Բայրամովը, իրենց արտգործ նախարարությունը։ Ալիևը հնչեցրել է եւ փաստաթղթում ամրագրված է 100,000-ավոր։ Այսինքն իրենք կասեն ընտրություններից հետո եթե հաղթեն, իրավիճակը փոխվել, դե պիտի այդ անկլավները տանք։ Նիկոլ Փաշինյանը ընդունեց, չէ՞ որ պիտի տա։ Տեսեք ինչ խորամանկ է ինքը ասում է, մենք Հայաստանից ոչ մի թիվ չենք տալու, դե մենք տալու ենք իրանց հողերը, ինչ որ թուրքական անուններով գյուղերը ասում եւ այլն, դե մարդիկ չեն հասկանում։ Այո, դա են անկլավներն, հա, որոնք չգիտես որ փաստաթղթի հիման վրա են համարվում անկլավ եւ որ ասինքն իրավունքով պետք է տրվի իրենց։ Այ ավելի առարկայական դուք որպես իրազեկված մարդ գիտեք այդ վերջի այդ հանդիպման ժամանակ ես էլ դիտեցի այդ տեսանյութը 3 բնակավայրի մասին ինքը հիշատակեց կա ըստ ձեր տվյալներով այդպիսի բան որ դրանք ադրբեջանական հողեր են թե ոչ։ Չէ, դրանք ադրբեջանական չեն, կրկնում եմ, որովհետև եթե անգամ հիմք ընդունենք սովետական Հայաստանի եւ սովետական Ադրբեջանի այդ սահմանները, որոնք զուտ վարչական սահման են։ Դե դրանից ելնելով, չէ՞, պիտի վերջի, չէ՞, վարչական։ Իրենք են այդպես ասում, մենք դրան համաձայն չենք։ Մենք ընդհանրապես գտնում ենք, որ Հայաստանի ու Ադրբեջանի միջև սահմանը պիտի որոշվի միջազգային իրավունքով։ Չի կարող ստալինյան բոլշևիկյան վարչախմբի որոշած վարչական բաժանարար գծերը այն էլ բազմաթիվ անորոշություններով հիմք հանդիսանալ։ Խնդիրը շատ պարզ է։ Անկախացել են երկրները Վրաստան, Հայաստան, Ադրբեջան սովետական միությունից, Վրաստանն ու Ադրբեջանը ճանաչել են իրենց իրավահաջորդությունը առաջին իրենց հանրապետությունների եւ մենք էլ ենք գտնում որ մեր իրավահաջորդությունը այդպեսին է որտեղ սովետական Հայաստանը դա զուտ վարչական միավոր էր, դա պետություն չէր, մենք չենք կարող իրավահաջորդեն։ Եվ 3 երկրները, ինչպես օրինակ նախատեսված էր ժամանակին Փարիզի վեաժողովում 1919-20 թվականին, որտեղ իրանք ասում են մենք այդ շրջանի իրավահաջորդ ենք։ Շատ լավ։ Ինչ են անում քաղաքակիրթ երկրները, եթե տարաձայնություն կա, այդ թվում նաև տարածքային։ Դիմում են իրավական մարմիններ, իսկ դրա համար կան միջազգային դատարաններ եւ այլն։ Եկեք միասին գնանք միջազգային դատարան, թող միջազգային դատարանը որոշի, թե որը ինչ է։ Եթե միջազգային դատարանը որոշի, որ
Արցախի տիտղոսը, ասկան Արցախի օրինական պատկանելությունը Ադրբեջանին այդպիսին է, ուրեմն կլինի Ադրբեջանին։ Բայց տեսեք տարօրինակությունն ինչումն է։ Մի կողմից Ադրբեջանը իր սահմանադրությամբ եւ իր պետականության վերանկախացման восстановление государственной независимости, այդպես է կոչվում իրենց 91 թվականի օգոստոսի 18-ի եւ 30-ի այնտեղ որոշումներ կա բան, այսինքն վերականգնում են, մի կողմից առաջ հանրապետության իրավահաջորդն է, բայց նկարտումները Ադրբեջանի նկարտումները Ղարաբաղի վրա, Արցախի վրա եւ Նախիջևանի վրա խարսխում է սովետական շրջանով։ Իսկն որոշեք, դուք հիմա ում իրավահաջորդն եք, թե սովետականն է, այդ դեպքում ուրեմն դուք ուրիշ հարց է, բայց եթե դուք ասում եք, որ դուք առաջի հանրապետության իրավահաջորդն են, ուրեմն եկեք որոշենք, թե առաջի հանրապետության սահմանները որն են եղել, այսինքն մեր սկզբունքային տարբերությունը ազգային ժողովրդարական բևեռի բոլոր մյուս այս 18 կուսակցություններից դա է։ Մենք գտնում ենք, տեսեք, բոլորն են ասում, որ պիտի միջազգային օրենքի վրա խարսխվի որոշումները։ Միջազգայինորեն ճանաչված սահմանները։ Նիկոլայովը 4 անգամ ասում է, բայց կներեք միջազգայինորեն ճանաչված սահմանները դա առաջի հանրապետության սահմաններն են։ Սովետական Հայաստանի սահմանները երբևէ միջազգայինորեն ճանաչված չեն եղել։ Եթե Թուրքիայի պարագային գոնե կար անօրինական Մոսկվայի եւ Կարսի պայմանագրերը, ապա Ադրբեջանի պարագային դա էլ չկա։ Ադրբեջանի պարագայում կա մի հատ Կավ բյուրոյի որոշում 21 թվականի հուլիսի 4-5 այնտեղ տարբեր որոշումներ էլ անգամ սահմանը չի, այլ Լեռնային Ղարաբաղի ըստ էության պատկանելության հարցն է եւ իրենք դրել են վարչական ենթակայության տակ Բաքվի։ Ենել վարչական շատերը մոռանում են, որ մինչեւ 1936 թվականը ամբողջ հարավային Կովկասը մեկ վարչական միավորի մեջ էր։ Այսինքն չկան 36-ին անկախացան, այսինքն կիսվեցին անգամ չանկախացան 3 հանրապետության։ Այսինքն հայերը Զակ ֆեդերացիայում, Զակավկասկի ֆեդերացիայում ունեն 3 վարչական միավոր, ունեն Հայաստանի Սովետական Սոցիալիստական Հանրապետությունը, ունեն Նախիջևանի ինքնավար հանրապետությունը եւ ունեն Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը։ Հայերը 3 վարչական միավորով ներկայացված էին այդ տարածքի մեջ։ Եվ երբ որ եկավ 36 թիվը եւ պիտի հանրապետությունները տանջարը, դրա համար այդ հարցը բարձրացավ։ Կներեք, բայց հետաքրքիր տեղ եկաք այդ ըստ ես եմ որոշակի չափով ուսումնասիրել Նախիջևանը եւ Լեռնային Ղարաբաղը դրանք ամեն դեպքում Ադրբեջանի մաս էին, չէ՞, խորհրդային Ադրբեջանի մաս էին կազմում, ինչպես էին դրանք հայկական։ Չէ, իրանք խորհրդային Ադրբեջանի մաս չէին կազմում։ Այլ բան է, որ հայերով բնակեցված էին որոշակի։ Իրանք խորհրդային Ադրբեջանի մաս չէին կազմում։ Իրենք խորհրդային Ադրբեջանի վարչական ենթակայության ներքո էին։ Հա, էդ իմաստով։ Չէ, տարբեր է։ Իրանք սովետական միության մաս էին կազմում, որովհետև այդ ժամանակ ոչ Հայաստանը, ոչ Ադրբեջանը ինքնիշխան պետություններ չէին։ Հիմա այսպես ասենք, Դաղստանը ում է մաս կազմում։ Ինքը Ռուսաստանի Դաշնության մաս է եւ հետեւաբար Դաղստանի մեջ գտնվող ինչ որ մի գյուղ կամ քաղաք դա Ռուսաստանի Դաշնության քաղաքն է, այսինքն այսպես ասենք ենթակայությունը սովետական միությունում քառաստիճան էր, այդ ռուսական մատրոշկայի համակարգով էր սարքած, կար մի հատ մատրոշկա այդ ՍՍՀՄ-ներ 22 թվականից, դրա մեջ կային 15, երբեմն 16 հանրապետություն, այսինքն այդ ավելի մեծ մատրոշկաները, որոնց մեջ կային ինչ-որ բաներ, ավելի փոքրերը կային, Վրաստանի մեջ կային ինքնավարություններ կային, Աբխազիայի, Աջարիայի, Օսեթիայի, Ադրբեջանի մեջ կային Լեռնային Ղարաբաղի եւ Նախիջևանի, հիմա հարց է առաջանում։ Եթե Նախիջևանը եւ Ղարաբաղը ադրբեջանական էին, ինչի ինքնավարություն ունեին Ադրբեջանի կազմում։ Դու չես կարող ինքդ քո մեջ ինքնավարություն ունենաս։ Ինքնավարություն նշանակում է դու որոշակի բանով պիտի տարբերվես։ Իսկ իրանք ինքնավարություն էին, որտեղ հայկական էին։ Հայկական էին։ Հիմա մենք սրա մասն է։ Ասածս որն է։ Ուրեմն պիտի Ադրբեջանը որոշի, բայց դա Հայաստանի անելիքն է։ Ինքը պիտի հստակ գտնի, որ Ադրբեջան որոշի, դու որն ես որոշում, որտեվ տեսեք ինչ ասում այսօր Ադրբեջանը։ Ասում է սովետական օրենսդրությամբ կամ կարգով դնենք մի կողմ, որ դա անօրինական է։ Ղարաբաղն իմն է, Նախիջևանն իմն է, սովետականի հիմնած վրա։ Բայց իսկ առաջի հանրապետության հիման վրա նաև Զանգեզուրն ու Գյոկչան ու Երևանն է իմը։
Հիմա ասում է որոշի այդ երկուսից մեկը, այսինքն այդ չղջիկի պատմությունն է, երբ որ հարմար է, չղջիկն ասում էր ես թռչուն եմ, երբ որ հարմար է, ասում էր չէ, ես մուկ եմ։ Հիմա Ադրբեջանը նույն չղջիկի քաղաքականությունն է իրականացնում, երբ ինչը հարմար է, դա հստակեցվի, որովհետև սա շատ կարևոր հարց է։ Շատերը մոռանում են, որ Նիկոլ Փաշինյանի ճանաչելը Լեռնային Ղարաբաղը 1991 թվականից ի վեր Ադրբեջանի մաս, դա հստակ հիմք է տալիս Հայաստանին եւ արդեն Ադրբեջանը մեղադրումը ճանաչելու որպես օկուպանտ։ Եվ Ադրբեջանը արդեն ներկայացված ունի երկու հայց. Permanent Court of Arbitration, իրավարարության միջազգային դատարան Հայաստանի նկատմամբ ֆինանսական հատուցումների վերաբերյալ, այսինքն ռազմատուգանք ասում է դու 30 տարի օկուպացրել ես իմ երկիրը, ուրեմն պիտի մուծվես։ Ալիևը անցյալ տարի հուլիսի 4-ին իր ճառի մեջ ստեփանահնչեցրեց 150 միլիարդ թիվը։ Ասեց հիմա պիտի մուծվեք 150 միլիարդը, որտեղ դուք 30 տարի շահագործել եք իմ հողը, իմ ջուրը, իմ հանքերը եւ այլն եւ այլն։ Կներեք, այսինքն գտնում եք, որ բոլոր դեպքերում ի տարբերություն նույնիսկ նախկին իշխանությունների, հիմա շատ ավելի վտանգավոր գոյաբանական վիճակի մեջ ենք, հաշվի առնելով այն հանգամանքը, որ 2091-ը դե այսպես չէ, ասում են, որ վերահաստատվեց 2022-ին Պրագայում։ Արցախը որպես Ադրբեջանի մաս, այսինքն այդ որոշումը մեզ դրել է այդպիսի գոյաբանական վտանգի մեջ, ես ճիշտ հասկացա։ Այո, մենք գոյաբանական վտանգի մեջ ենք, որովհետև Ադրբեջանը փաստորեն հսկայական ռազմատուգանքների հարց է բարձրացնում, դուք օկուպանտ եք 150։ Բայց կներեք, որ խաղաղության այս Թրամփի ուղին եղավ արդեն չեն դա կապ չունի։ Խաղաղ ենք, եղբայր ենք, հո մենք չենք ասում, Ալիև այդպես է, հո մենք չենք ասում զենքով պիտի գան գրավենք, չէ։ Ոնց կասի դատարանն ասում է որ բան է։ Հիմա ես այդտեղ մի մանրամասն ասեմ, որտեվ օրինակի համար Պետրոս Ղազարյանը, դա ինքը միջազգային իրավունքի լավ մասնագետ է, իհարկե շատերներ ասում են, այ մենք կողմերը պայմանավորվել են, որ միջազգային դատարաններից հայցերը խաղաղության պայմանագրի հիման վրա պիտի հետ կանչեն։ Այո, եւ Հայաստանն արդեն հետ է կանչել։ Ադրբեջանը ոչ, ինչու՞։ Որտեւ այդ պայմանավորվածությունը ուժի մեջ կմտնի միայն այն բանից հետո, երբ որ խաղաղության պայմանագիրը կստորագրվի, կարժանանա խորհրդարանների համաձայնությանը, սահմանադրական դատարանները կհամարեն օրինական եւ չհակասող ներքին օրենսդրությանը եւ նախագահները դա կվավերացնեն, կմտնի ուժի մեջ, այսինքն քանի դեռ ուժի մեջ չի մտե, հետեւաբար դատավարությունը դեռ գնում է։ Իսկ Ալիևը հաստատ կձգի այս գործընթացը, եթե ի վերջո անգամ ուժի մեջ էլ մտնի նման խաղաղության պայմանագիրը, որը ուժի մեջ չի մտնելու երբևէ։ Չեք հավատում։ Չեմ հավատում, ոչ թե ես վստահ եմ, որ ուժի մեջ չի մտնելու։ Կարող է ստորագրվի, կարող է, հիշենք, Ցյուրիխյան արձանագրություններ կար, չէ, ստորագրվեց, վավերացվեց Թուրքիայի, չէ։ Իսկ Ադրբեջանում ատելությունն ավելի շատ է։ Անգամ ստորագ ուժի, այսինքն հետեւյալն է։ Կստորագրեն, ամեն ինչ կանեն, սիրուն խոսքեր կասեն, օրինակի տարբերություն Ադրբեջանի, Թուրքիան սիրուն խոսքեր ասում, չէ՞, մենք տեսնում ենք, ասում են, այստեղ էլ դրոշակ են սարքել, ասում են, տեսեք, մենք պայմանավորվեցինք, անի կամուրջը պիտի նորոգենք միասին, իբր մեծ նվաճում է, դրանից ինչ։ Դրանից, այսինքն մեր տուրիստները գնալու են անի, հայրենակարոտ իղձերով, փող ծախսեն, զարգացնեն, այսինքն Թուրքիա հետամաշը հետ գան, էդ է լինելու, այսինքն այն տուրիստը, որը գնում էր Վրաստանի վրայով, ասենք 7-10 ժամ էր տևում անի հասնելու համար, հիմա կհասնի 2 ժամում։ Հա, բայց դրանից առանձնապես երկրի ճակատագիրը չի փոխվում։ Ուզում ասեմ, անգամ այդ նման հարցերով որևէ լուրջ առաջընթաց չկա։ Իսկ բանի պարագային, Ադրբեջանի պարագային միանշանակ է։ Իրենք այդ փաստաթուղթ, այսպես խաղաղության պայմանագիրը 17 կետերը, որոնց 4 կետերը հիշեցնեմ, հայկական կողմն ասում էր, որ անընդունելի է, մենք երբևէ չենք ընդունի, ընդունեցին այդ 4 կետերը, հիմա 4 կետերին էլի առնվազն 3-4 կետերը ավելացել եւ անverջ գալու։ Ասած հետեւյալն է, որ երկիրը դրել են թուրքական պրոտեկտորատի վիճակի մեջ, ինչ բան է պրոտեկտորատ, թուրքական, ես նկատեմ ադրբեջանա-թուրքական, որտեղ իրանք միասնաբան են գործում, կամ ասենք թուրքական երկիր, որի արտաքին եւ պաշտպանական քաղաքականությունը վերահսկվում է երրորդ երկրի կողմից կամ երրորդի կողմից։ Մենք ունենք այդ վիճակը, իհարկե ունենք։ Ալիևի պահանջով հայկական 5 բանակային կորպուսը 2-ը զորացրվեցին, հիմա ունենք ընդամենը 3-ը։
բաները մեր պաշտպանունակությունը թուլացվեց, միակ սահմանային հատվածը, որտեղ 20-20 պատերազմից հետո կամ 22-23-ից հետո անսասաներ մնաց է դա Տավուշի այդ Գիրանցի շրջանն էր, դա էլ զիջեցինք, բայց իրանք ինչի այսպես կոչված դելիմիտացիան սկսեցին այդտեղից, թող սկսեին ուրիշ տեղերից, լիքը վիճելի արց կար, որտեվ ամենաամուր պաշտպանական դիրքերը, որ 30 տարի սահմանը գոյացել էր կատարում, Նիկոլ Փաշինյանը, տեսակ ասում է, եկեղեցին ասում էիք, որ պետք է թուրքերին անցնի, բայց մնաց մեզ։ Ասում է, ի՞նչ մխիթարանք է։ Դու բարձունքները զիջեցիր, դու ամրացած սահմանային հատվածը զիջեցիր, իբր թե դելիմիտացիան դի շարունակվի, ինչ եղավ։ Մի տարի արդեն այդ գործընթացը չէր շարունակվում եւ չէր լինելու։ Մենք այն ժամանակ էինք ասում, որ սա պարզապես խապկանք է, ինքնախապեյություն է, իսկ այս այսպես կոչված խաղաղությունը, որ ինքը ծախում է ժողովրդի ԵՖԿ-ն ծախում է, որ կոչվում է տեր կանգնի խաղաղությանը։ Մի հատ հարց տամ, ուր այդ խաղաղությունը։ Ասում են 2 տարի, պարոն Պապյան, իրենց տեսակետներից կան, ոչ թե 2 տարի կրակոցներ չկան, զոհեր չկան, արդեն այդուք խոսեցիք, որ դիվերսիֆիկացիա չկա, իրենք ասում են դիվերսիֆիկացիա կա, տեսեք, մենք Ադրբեջանից արդեն վառելիք ենք ներմուծում, սննդամթերք ենք ներմուծում, արդեն սկսել են հարաբերությունները կարգավորվել, Հայաստանում եվրոպական համայնքների համաժողովը տեղի ունենում, շատ կարևոր իրադարձություն, քաղաքականությունը բալանսի ենք ենթարկում, միակողմանի կախվածությունը Ռուսաստանից արդեն չկա, ինչ կասեք դրա մասին։ Լավ, գնանք հերթով։ Ուրեմն իրենք չգիտեն մենք ինչ ծավալի 2000-ականների սկզբին ինչ ծավալի հարաբերություններ ենք ունեցել նույն Եվրոմիության եւ ՆԱՏՕ-ի հետ։ Մի հատ որ համեմատեն կհասկանան, որ այն ժամանակ մենք շատ ավելի սերտ հարաբերություններ ենք ունեցել, շատ ավելի արևմուտքից եւ օգնություն ենք ստացել։ Միլենիում չելենջը մեզ տարեկան տալիս էր $250 միլիոն, որը հսկայական բաներ անում Հայաստանում։ Լինսի հիմնադրամը տալիս էր 200 միլիոն եւ արիս Լինսի հիմնադրամը դա միան Քրկորյանի ցանկությունը չէր։ Դա հայ-ամերիկյան միջպետական պայմանագրերով էր պայմանավորված։ Դա նոյեմբեր 29-ի շատերը չգիտեն, շատերին թվում է, որ դա բանի ցանկություններ էլի, միայն Քրկորյանի ոչ, դա 99 թվականի նոյեմբեր 29-ին ստորագրված հայ-ամերիկյան դաշտ համաձայնքը, որով այդ ամբողջ նվիրատվությունը Լինսի հիմնադրամի դառավ այսպես tax deductible, դա Քրկորյանի եկամուտից հանվեց, այսինքն դա համարվեց այդպես օրենք կա Ամերիկան, երբ որ դու նվիրատվություն ես անում քո երկրի ներսում, ինչ որ ծրագրերի վրա, դա քո եկամուտից հանվում է։ Ամերիկացի պետությունը ընդառաջեց մեզ եւ այդ Լինսի ամբողջ գործունեությունը Հայաստանի նկատմամբ որակեց որպես օգնություն Միացյալ Նահանգներին եւ այլն։ Ուզում եմ ասեմ, երբ որ թվերով եք նայում, հաստատ շատ ավելի օգնություն ա եղել։ ՆԱՏՕ-ի հետ համագործակցությունը ռազմական շատ ավելի մեծ ա եղել։ Մենք տարեկան հսկայական թվով, այսինքն մի քանի տասնյակ սպաների էինք ուղարկում եւ դիվանագետները ուսանելու ՆԱՏՕ-ի ամենաբարձր ուսումնական հաստատություններին, զորավարժությունների էինք մասնակցում եւ այլն։ Ես ինքս ՆԱՏՕ-ի Հռոմում եղած ռազմադիվանագիտական ակադեմիան են ավարտել։ Հիմա ուղարկում են այնտեղ մարդ։ Ոչ։ Բա ուր է ձեր հարաբերությունները ՆԱՏՕ-ի հետ եւ այլն։ Հիմա դիվերսիֆիկացիայի մասին չխոսանք, ասացինք այդ տնտեսությունը լրիվ բանի մեջ է, կախվածության մեջ է նույնն է, ի՞նչն է փոխվել։ Երկաթուղին ռուսական չի, ատոմակայանը ռուսական չի։ Միակ բանը, որ այսինքն տեղի է ունեցել, դա ներկայացվում է իբր մեծ նվաճում, դա Զվարթնոց օթակայանի անձնագրային վերահսկողության մեջ, այսինքն այդ բուտկաների մեջ օգտագործենք այդ բառը, նստածները փոխարինվել են հայկական համազգեստով մարդկանցով, բայց ամբողջ տեղեկատվությունը եւ ամբողջ վերահսկողումը էլի ռուսական է, որտեվ լինելով եվրասիական տնտեսական համագործակցության մեջ դու այլ բան չես կարող անես։ Դա չի կարող այլ բան լինի, որտեվ այդ օրենսդրությունը սկսած մաքսայինից մինչև սահմանային վերահսկողություն, իսկ սահմանային վերահսկողությունը մենք Ռուսաստանի հետ ունենք երկում, իրանց սերն է։ Այսինքն այդ ձևական փոփոխությունները դրանով կարան խափեն սովորական ժողովրդին, դրանով կարող են խափեն արևմուտքին, մեզ չեն խափի։
հաստատ մեզ չեն խափի։ Նույն ձևի, այսինքն Եվրասիական այդ Եվրոպայի բանի համայնքի քաղաքական համայնքի համաժողով եւ շատ լավ, բայց դա ինչ տվեց Հայաստանին։ Կամ Հայաստանում չէր լինում նման բաներ։ Լուրջ։ Թող իրանք մի հատ նայեին, այսինքն նույն երբ որ Հայաստանը 2001 թվականին տոնեց քրիստոնեության 1700-ամյակը։ Այո։ Թող մի հատ նայեն ովքեր այցելեցին եւ ինչ համաշխարհային իրադարձություններ։ Օրինակ Կանադան այդ առիթով նամականիշ թողարկեց, որտեղ այնքան կարևոր բաներ։ Վատիկանը թողարկեց եւ այլն։ Սա ինչով էր կարևոր։ Հա, մենք մեր վրա, օրինակ ես որպես հարկատու հաշվետվություն եմ պահանջում։ Իմ փողերն ինչի վրա են ծախսվել, որպեսզի Ալիևին հնարավորություն տրվեր մունատ գալու եվրոպացիների վրա, հիշում եք, հայերին անվանելու սեպարատիստներ, հայերին մեղադրելու միջազգային հանցագործությունների մեջ։ Այսինքն ստացվեց, որ մենք փող ծախսեցինք, մարդկանց բերեցինք եւ եթե չլներ եվրոպացիների հակադարձումը Ալիևին, ստացվում էր, որ մենք այս ամբողջը արենք Ալիևի համար։ Հետևաբար այս բոլոր փաստարկները հիմնավորված չեն։ Ուղղակի մեծ տարբերություն կա նախկին իշխանությունների, որոնք շատ սխալներ են արել, որոնց քննադատել են, որի պատճառով 2007 թվականին ես հրաժարական եմ տվել դուրս եմ եկել։ Ես կարայի մնա եւ պաշտոններ զբաղեցնել եւ դեսպաններ լինեի տարբեր, ես համաձայնեցի շատ բաների հետ։ Հա, բաները ուներ այդ բոլոր սխալները, բայց ուղղակի իշխանությունները թվեր են ասում, այսքան ասֆալտ են կանում։ Իսկ դուք համատել եք ասֆալտների թվերը տարի եւ տարի։ Մտեք իմիջը կտեսնեք։ Այսինքն միջին տարեկան ասֆալտը նույնն է ինչ որ եղել է 2000-ականներից այս կողմ։ Ավելին ասեմ, եղել են տարիներ, որ շատ ավելի ասֆալտ արվել Հայաստանում, քան հիմա ամենաշատը։ Հիմա ամենաշատը 520 կիլոմետր է տարին արվում, իսկ այն ժամանակ տարիներ եղել 550-560 արվել։ Դպրոցների նորոգման մասին նա դրեք համատեք տարիներով, քանի դպրոց է նորոգվել այս իշխանության օրոք եւ նախկինների օրոքվել եւ բան եղել։ Այս ամբողջը մերկապարանոց հայտարարություններ են անում, թվեր բերեք, թվերը, բան, ել չեմ ասում։ Այս իշխանությունը 200 ինչքան կարծեմ 37 դպրոց է փակում, որից 215-ը միակ դպրոցն են գյուղերի։ Եկեք մի հատ իրականության նայենք, հա իրականության մեջ, եթե անգամ գյուղերը իրարից 4-5 կիլոմետր հեռու են։ Ոնց է 5 կիլոմետր աշակերտը կամ ծնողի աշակերտ զավակին տանելու այդ դպրոցը։ Իշխանությունները ասում են, ավտոբուսով ենք տանելու։ Լուրջ եք ասում, որովհետեւ մեկը ձեզ հավատում է ավտոբուսով։ Ո՞վ է տանելու։ Ուր է ձեր ավտոբուսները։ Ոնց է աշխատելու։ Գյուղեր կան, որ ճանապարհները նոյեմբերից մինչև ապրիլ փակ են, այսինքն դեպքեր եղան, չէ՞ որ, այսինքն ծանր ծննդաբերության դեպքեր եղան, արտակարգ իրավիճակների նախարարությունից գնացին այդ գյուղերից ծննդկանին բերելու բանը գյուղեր կան, որ մենք լեռնային շրջան ենք, մենք հազար մի խնդիրներ կա, բայց ուզում ասեմ, այս իշխանությունը մի բացարձակ շնորհք ունի եւ Նիկոլ Փաշինյանը, որ ամենավատ բանը, գիտեք, այդպես առևտրականներ կան, չէ՞ որ ասենք, իր ամենավատ ապրանքներ կարողանում է ծախի, այնպես է գովում, որ մարդիկ առնում են, հետո գնում են տուն, ասում են, բայց ինչի սեր պետք է, ստից փչացած ինչ որ մի բան է։ Այն նույնը կարողանում է վատ առևտրականի նման լավ վաճառք է իրականացնում եւ այս գաղափարները ծախում է։ Պարոն Պապյան, ակնկալելով հետագայում ձեզ այդ նոր հանդիպումը, եթե վերջում եզրակացնեք մի քանի այսպես կետերից, ես սիրում եմ իմ հաղորդաշարում էլի, մեր հարգելի զրուցակիցներին կոչ անել, ինչ պիտի անել, նաև ելնելով ըստ ձեր քաղաքական ուժի, այսպես ուզում նաև նրա այդ ուժի տեսակետը հնչի, ինչ պիտի անենք այսպես առաջնահերթ մի քանի կետից, որպես հակաճգնաժամային ծրագիր ըստ ձեզ, որ ըստ ձեզ վիճակը շտկվի, քանի որ իրականում այս իրավիճակը գործող իշխանության իրականությունը, ստեղծած իրականությունը ձեզ համար բոլորովին ընդունելի չի։ Դե բնականաբար առաջինը իշխանափոխություն պիտի լինի, իսկ իշխանափոխությունը ես ժողովրդին կոչ եմ անում, երբ որ դուք քվենտալու լինեք, ես իհարկե կարայի պարզ ասեի համար 8-ին ազգային ժողովրդական բևեռին տվեք, բայց ես ասում եմ հետեւյալը. նայեք հստակ այդ կուսակցության արածները, ոչ թե խոստումները, վարքը, արածքները, ինչ արև, ինչպես դուք երբ որ մարդու հետ հարաբերություն եք զարգացնում, հո չեք նայում ինքը ձեզ ինչ էր խոստանում, ինչ կենասներ է ասում եւ այլն, այլ մեկ նայում եք ով է, ինչ անցյալ է ունեցել, ինչ վերաբերմունք է ունեցել ձեր նկատմամբ, արդյոք մենակ խոսացող է եղել, թե ինչ որ մի բան, այսինքն իշխանապողությունը ամենակարևոր հարցն է դա, բայց
Անհրաժեշտ, բայց ոչ բավարար պայման։ Այդ դրանից հետո իշխանափոխությունից հետո շատ կարևոր հարց է անվտանգության հարցը։ Հայաստանը մենք ընդհանրապես գտնում ենք, որ Հայաստանը պիտի ձևավորի անվտանգային միջավայրը, ինքը պիտի ձևավորի անվտանգային։ Իսկ անվտանգային միջավայրը ձևավորելու համար հետևյալն է։ Բացի այն, որ սեփական բանակի ոչ թե այս ձևական, այլ լուրջ խորքային փոփոխություններ տինի նոր տեխնոլոգիաների վրա, անպայման պետք է նոր անվտանգային համակարգերի մեջ մտնի, այսինքն նոր դաշնակցային հարաբերություններ մենք էլ ենք կրկնում։ Միացյալ Նահանգների դա ինչի Միացյալ Նահանգներն, դե Միացյալ Նահանգները միակ երկիրն են։ Իսկ Ռուսաստան, Չինաստան, ասենք կամ Իրան բալանսի բերելու համար չէ, դա հնարավոր չի, որտեղ Ռուսաստանը, նայեք, Ռուսաստանը նահանջող երկիր է։ Ռուսաստանը տարածաշրջանը Թուրքիային է տալիս եւ սրա մասին մենք տարիներ առաջ էինք կանխատեսել եւ ասում ենք դեմ սա էլ նկատի ունեցեք տեսել որ քաղաքական ուժը ինչ է ասել տարիներ առաջ եւ ինչքանով է իրականացել այդ կանխատեսումը որտեղ մենք միակ ուժն ենք որ ասում ենք որ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը չպետք է ստորագրվի որտեղ դա ոչինչ չի տալու բոլորն ասում էին դուք պատերազմ եք ուզում դրանից հետո եղավ էլի պատերազմը մեր կանխատեսումները ճիշտ է դրանց առաջ էլ եղավ հիմա էլ ենք ասում այս կեղծ բանետից մի գնացեք Ռուսաստանը Հայաստանին հանձնում է Թուրքիային։ Շատ པարզ պատճառ ինչի ասեց Պեսկովը։ Պեսկովը շատ པարզ ասեց։ Մեզ ավելի ձեռնատու է որ հարավային Կովկասն անցնի Թուրքիային, քան Ֆրանսիային։ Այդ իր խոսքերն է։ Ինչու շատ པարզ է, որտեվ Թուրքիայի հետ իրենք շատ ավելի լավ հարաբերություն են, Թուրքիայի դիմակայություն չունեն եւ Թուրքիայի ձեռից հետագայում իրանք մտածում են որ ավելի հեշտ կարող են վերցնել։ Բացի այդ իրանք դրանով ապահովում են Թուրքիայի չեզոքությունը Ուկրաինայի պատերազմում։ Ռուսաստանը ի վիճակի չի Հայաստանին պաշտպանելու Ռուսաստանը ի վիճակի չի Հայաստանը զարգացնելու համար։ Ուզենալ չի կարող, նաև չի ուզում, որտեղ Ռուսաստանը մեծ կախվածության մեջ է Ադրբեջանից, Թուրքիայից եւ այդ բոլոր գործոններից։ Հիմա Իրանի պարագային Իրանը այսօր այն ծանր վիճակի մեջ է այս պատերազմի հետևանքով, որ Իրանը պատերազմից առաջ ի վիճակի չէր հակակշռելու այս ամբողջ հիմա առավել եւս չի կարող եւ ես ընդհանրապես կարծում եմ որ շատ մոտ ապագա մինչև տարեվերջ մենք ունենանք իշխանափոխություն Իրանում թե մեծ մասամբ գտնում է որ ոչ դա չի լինի բան դա այդպես է լինելու որովհետև աշխարհակաղակական զարգացումները միջին արևելքում տանում են դրան այսինքն այն մեծ պատերազմը որը առաջիկայում պետք է լինի Իսրայելի եւ Թուրքիայի միջև այդ դեպքում Իրանը պետք է լինի Իսրայելի դաշնակիցը որովհետեւ Թուրքիան կարողանան ջախջախել, հակառակ դեպքում դա հնարավոր չի։ Այսինքն ով պիտի ապահովի հետևակը ապահովի Իրանն է, հրթիռներն ու ավիացիան Իսրայելն ապահովելու, ռազմածովային ուժերը Կիպրոսն ու Հունաստանը Ամերիկայի հետ, բայց հետևակը պիտի Իրանը ապահովի։ Սա մեծ պատերազմ է տարածաշրջանում հասունանում։ Հիմա Հայաստանը փոխանակ նման բաներ քննարկի եւ այդ բաների մեջ ցավոք սրտի ես չեմ տեսնում։ Այս ընտրապայքարում հիմնականում խոստում են տալիս ով 10,000-ով կավելացնի թոշակը, ով շատ կարևոր է սոցիալական հարցերը, բան չունեմ ասելու, շատ կարևոր է, բայց դրանք ածանցյալ են աշխարհակաղակական ընտրությունից եւ անվտանգությունից։ Լեռնային Ղարաբաղը Արցախ իր դժխեմ ճակատագրով ցույց տվեց, որ դու կարաս սոցիալ-տնտեսական հազար մի խնդիր լուծես, ասում էին, տեսեք, ինչ մաքուր քաղաք է, ճանապարհներն ասֆալտած են, էսեն են, եւ այդ ամբողջը մնա թշնամուն, եթե դու ճիշտ աշխարհակաղակական կողմնորոշում չունենաս, իսկ Ղարաբաղի դժբախտությունն է, որ ինքը հույսը դրել է Ռուսաստանի վրա։ Երբ որ մենք ասում ենք նույն Ղարաբաղի ղեկավարությանը, որ միջազգային խաղաղապահներ պահանջեք եւ ոչ թե միջազգային խաղաղապահների կարգավիճակ ռուսների համար Շենք դա անգամ 20 թվականի դեկտեմբերի Արայիկ Հարությունյան չուզեց հանդիպել անգամ երանախագահներից երկուսին, որ այստեղ էին գտնվում, այսինքն Ֆրանսիայի ներկայացուցիչներին, եւ ստացան են ինչ որ կստանան։ Հիմա հարցը հետեւյալն է. Հայաստանը չունենա ճիշտ աշխարհակաղակական կողմնորոշում, Հայաստանը կորցնելու է։ Ռուսաստան չի կարողանալու պաշտպանել Հայաստանը, ասեմ ձեզ։ Ռուսաստանը այդ կարողությունը չունի։ Հիմա անկախ նրանից ով կլինի Հայաստանում իշխանությունը, այն որ ասում են պրոռուսական ուժա բան Ռուսաստանի ազդեցությունը Հայաստանի վրա թուլանալու է, չի կարող ուժեղանա։ Ոնց կարող է ուժի աղբյուրը թուլանա, բայց ուժի արտացումը ուժեղանա, դա հնարավոր չի։ Դրա հնարավոր չէ։ Այդ դեպքում կներեք, պարոն Պապյան, ես այլ ասենք, որ երևի թե փորձենք ձեր թույլտվության։ Այդ դեպքում ինչու են եվրոպական համայնքների ներկայացուցիչները, նույն ամերիկյան կողմը բոլոր դեպքերում կարծես թե համակրում Նիկոլ Փաշինյանի իշխանությանը։ Որովհետև Նիկոլ Փաշինյանի ձեռքով հայ ժողովրդի հաշվին իրենք լուծում են Ռուսաստանի հարցը։
Պարզապես Ռուսաստանը այստեղից հեռացնել ուզում եք ասել։ Այո, իրանց ինչա պետք, իրանց պետք է ռուսական ազդեցության թուլացում։ Բայց ասում դա բխում է միայն զուտ Ռուսաստանին հանելը միայն բխում է մեր ազգային խորքային շահերից։ Չէ, մերից չի բխում, Եվրոպայից է, դուք եք ասում։ Հիմա Եվրոպայի համար ինչ տարբերություն ռուսների գնալուց հետո Հայաստանը Թուրքի իշխանության տակ կգնի ուզբեկի թե չինացու։ Իրանց կարևորը այսօր իրանք մի հատ խնդիր են լուծում Ռուսաստանին տարածաշրջանից դուրս մղել։ Հետո երբ որ կգա դրա ժամանակը, թե ինչ անել, բան, դա դրանք անդրադառնան։ Իսկ հետոյի հարցը քննարկվելու է միայն Իրանում իշխանափոխությունից հետո, որտեվ այդ ժամանակը հարավային Կովկաս, այսինքն Հայաստանն ու Վրաստանը կարևորվելու, որովհետև մասսա կազմելու Հնդկաստան, Իրան, Հայաստան, Վրաստան, Եվրոպա այդ միջանցքին։ Եվ քանի դեռ իշխանափոխություն չի եղել Իրանում, ուրեմն այդ ցամաքային միջանցքը չի աշխատելու։ Եթե ցամաքային միջանցքը չի աշխատելու այնտեղ, ուրեմն դեռևս Հայաստանում ազգային իշխանություն պետք չի։ Ուրեմն Հայաստանին պետքա հակառուսական իշխանություն իրենց պատկերացմամբ։ Իրանք Նիկոլին այդ ձև են ընկալում։ Ես ասում եմ, մեր պատկերացմամբ Նիկոլը հեչել հակառուսական չի, մի բան էլ պրոռուսական է։ Բայց իրանց համար ամեն դեպքում չեղած տեղը սա էլ լավ է։ Չեղած տեղը սա էլ լավ է, որտեվ հայկական ազգային իշխանության պարագային հայերը պիտի հաշվի առնեն երկրի անվտանգության հարցը։ Մենք ասում եմ կողմնակցենք Միացյալ Նահանգների հետ հարաբերությունները, հետո ռազմական հարաբերությունները, բայց իրական է, բայց մենք հերթականության խնդիր ունենք։ Այսինքն ռուսական ռազմաբազայի հանելը պայմանավորված ալնելու այն պահից, երբ որ մենք ամերիկացիների դա կստորագրենք, հասկանում եք։ Այսինքն հերթականությունը շատ կարևոր է։ Նույն ձևի ռուսական շուկայից, այսպես ասած, հրաժարումը կամ դիվերսիֆիկացիան պետք է անել այն դեպքում, երբ որ դու արդեն քո տնտեսությունային մակարդակի ես հասցրել եւ ստորագրել ես համապատասխան փաստաթղթեր, ասենք նույն Եվրոմիության հետ։ Մենք Եվրոմիության հետ հիշում ենք հստակ այլընտրանքները պիտի լինեն նոր դուք ճիշտ ձևակերպեցիք, այսինքն եթե դու ինչ որ մի անվտանգության ճոպանով կախված ես, որը նաև քեզ ոնց որ ասած ոչ միայն ապահովում է, բայց նաև քեզ բան է անում, չէ՞, անդում կապանք է։ Եվ ապահովում է, եւ կապանք է։ Հիմա եթե դու այդ կապանքից ուզում ես ազատվես, ուրեմն դու գոնե ուրիշ անվտանգության ճոպան պիտի ունենաս, դու չես կարող դա պարզապես կտրես, հետո ասես տեսնեմ ինչ կլինի։ Շատերը այդ անվտանգության ճոպանին չեն հավատում, մասնավորապես ըստ ոմանց, ինչպես ասեցի բնորոշմամբ, այս պրոռուսական ռուսամետ ուժերը ասում են այդ եթե չկա այդ այլընտրանքը, նրանք պարզապես խոսում են, արևմուտքն է խոսում, եվրոպացիներն են գալիս գեղեցիկ խոսում ու գնում, բայց իրականում որևէ լուրջ հիմնավոր այլընտրանք չեն առաջարկում։ Մեզ դրա համար ես եվրոպացիների մասին բան չասեցի, Եվրոպան ունի բավական։ Դու կարևորապես Ամերիկայի մասին։ Տվեք մեզ իշխանություն, մենք մի տարվա մեջ Ամերիկայի հետ կնքենք այդ փաստաթուղթը եւ Ամերիկայի հետ ռազմաքաղաքական դաշինք կնքենք։ Ոչ էս թրիպի նման ինչ որ ձևական բան, ռեալ մի բան, որը հնարավորություն կտա ռեալ անվտանգություն գետնի վրա զարգացնել։ Ես որպես նախկին դիվանագետ ասեմ, որ այո, ես շատ բարձր եմ գնահատում միջազգային իրավունքներ, միջազգային հարաբերություն եւ այլն, բայց անվտանգության հիմքը, խարիսխը այդ ռազմական համագործակցությունն է։ Նախ դա պիտի արվի, հետո դրա վրա մյուս փափուկ անվտանգության մյուս գործոնները պիտի առանց այդ ռազմական համագործակցության այս տարածաշրջանում հատկապես, որտեղ Էրդողանի ու Ալիևի նման մարդիկ են, որոնք թքած ունեն շատ բաների վրա, այդ թվում իրավունքի, բարոյականության եւ այլն, դա պիտի այդ խարիսխը պիտի ստեղծես նախ։ Շնորհակալություն պարոն Պապյան, կարծում եմ մեր ունկնդիրները հասկացան ձեր քաղաքական ուժի տեսակետները եւ ովքեր որ կցանկանան ընտրեն, նախընտրեն ձեր քաղաքական ուժին, ըստ ձեր արտահայտած տեսակետների կարող են նախընտրել իրենց քվեն տալ ձեր քաղաքական ուժին։ Շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար, կարծում եմ հետագայում կրկին կհանդիպենք։ Սիրով։ Սիրելի բարեկամներ, Armix News ալիքի ժամանակի ձայնը հաղորդաշարի եթերում այսօր մենք հյուրընկալել էինք ազգային ժողովրդավարական Բևեռ կուսակցության խորհրդի անդամ Արա Պապյանին։ Ես դիմում եմ այն մեր ունկնդիրներին, ովքեր դեռ չեն հասցրել բաժանորդագրվել մեր ալիքին, խնդրում եմ նրանց սեղմել զանգակոճակը եւ բաժանորդագրվել Armix News ալիքին։ Այսօր այսքանը, շնորհակալություն, կհանդիպենք։